ձեզ, իսկ դու գիտեիք, որ շաբաթվա օրերը մոլորակների օրերով են։ Ինձ թվում է չգիտեիք։ Անվանումները անգլերենում մի քիչ խախտվել են, ու եթե Saturday-ի դեպքում պարզավոր Saturday-ը Սատուրնի օրն է, Sunday-ի դեպքում էլ պարզավոր Sunday-ը արևի օրն է, Monday-ի դեպքում մի քիչ մոռանում ենք, Tuesday-ը Մարսի օրն է, Mercury-ի օրը, իմ սիրած օրը Wednesday, Jupiter Thursday եւ Venus Friday։ Ֆրանսերենում, իտալերենում, իսպաներենում ոնց տեսնում եք, մի քիչ ավելի շատ է պահպանվել։ Իսկ ինչի են սենց արել, որովհետեւ ամեն մոլորակի օրը, նաեւ օրինակ Սատուրնը, Յուպիտերը, Մարսը համապատասխանում են որոշակի հունական դիցաբանության աստվածների, որի մասին կարող եք մի քիչ Google անել, հունական հին անգլիական աստվածներ, գերմանական աստվածներ, տարօրինակ չի չէ, որ հայերենում ասում ենք երկու շաբաթու, այդ շաբաթվա երկրորդ օրն է իրականում, որովհետև շաբաթվա օրերը, շաբաթը սկսվում է կիրակի օրվանից, ու կիրակի օրը արևի օրն է, այսինքն մեր օրն է, ամեն մեկս մենք մեր արևն ենք։ Monday-ը, ստեղ գնամ, երևի ավելի լավ կլինի, Monday-ը լուսնի օրն է, իրականում դուք գիտեք, որ արևն ու լուսինը մոլորակներ չեն, լուսինը արբանյակ է, իսկ արևը աստղ, բայց աստղաբանության մեջ համարվում են մոլորակներ։ Երկուշաբթի օրը լուսնի օրն է, լուսինը մեր տունն է, ընտանիքն է եւ մաման է, ու ցանկալի է երկուշաբթի օրը ուշադրություն դարձնել այդ ուղություններին։ Մարսը բնականաբար ակտիվությունն է, եւ եթե օրինակ ինչ-որ մի նախաձեռնություն սկսեք երեքշաբթի, ես ինքս իմ վրա մի 10 տարի կնի փորձում եմ, միշտ ավելի հեշտ է ստացվում ամեն ինչ, չորեքշաբթի օրը, քանի որ Մերկուրի օրն է, ես ինքս անում եմ իմ թղթաբանական հարցերը, զանգերը, պայմանավորվածությունները, հինգշաբթի օրը, էլի իմ շատ սիրած օրերից է, Յուպիտերի օրն է, այդ օրը լավ կլինի, որ զբաղվեք արտասահմանյան հարցերով, որովհետև մի տեսակ ավելի թեթև է գնում ամեն ինչ, ճիշտ է գնում, որ չարժի երկու շաբթի զբաղվել թղթաբանությամբ, արժի, բայց մեկ-մեկ օրեր կա, որ ամեն ինչ ավելի հեշտ է գնում, օր կա ավելի դժվար է գնում, ուղղակի կարող եք փորձել տեսնել ինչքանով է ստացվում։ Ուրբաթ օրը խորհուրդ եմ տալիս գեղեցիկին տրամադրել, եթե ժամանակ ունեք ու հավես, լավ կլինի, որ պատկերասրահ գնաք, թանգարան գնաք, նկարեք, երգեք ու համոպաներ ուտեք, քաղցր, օրինակ խմորեղեն։ Ունդրիվ հակառակը շաբաթ օրը լավ կլինի, որ շաբաթ օրը զուսպ լինեք ամեն առումով ու մի քիչ ասկետիկ, այդը տենց, ու ուզում էի նաև մի քիչ ցույց տալ մոլորակները, որովհետև բոլորը միշտ ասում են արևը գիտեն, ու որ ասում են դե ինչ է զոդիակով, ասում են երկվորյակ, հա, այդ արևն է երկվորյակում, բայց այդտեղ ոնց տեսնում եք, կար լիքը բան, որոնք որ բոլորը ազացից են անում մարդու վրա, ուղղակի ուզում եմ կարճ ասեմ որը որն է, հետո ավելի մանրամասն կասեմ, այս արևն է, գիտեք, կայքը, որ նայում եմ, կոչվում է Sotis Online.ru, որովհետև ոչ մի աստղաբանական ծրագիր մագի վրա չի աշխատում, իսկ ես լևի ծրագրեր չեմ օգտագործում, կամ հակերական կոտրած ջարդած ծրագրեր։ Արևը գիտեք, լուսինը հեշտ է ճանաչել, այս պահի դրությամբ երկինքն է, սենց որ շարում են, ինչի են սենց շարում, որովհետև տրամաբանությամբ այստեղ երկիրն է, ու երկիր մոլորակից, երբ որ նայում ենք երկինք, այս սենց ենք տեսնում հերթականությունը, դիրքերը, արևը ասացի, լուսինն ասացի, հետո Վեներան, նաև հաճախ տեսնում եք Վեներան ու Մարսը որպես արական և իգական հորմոնների սիմվոլներ, հետո Մերկուրինա, ոնց որ Վեներան լինի, բայց կոտոշիկներով, դրանք կոչվում են անձնական մոլորակներ, դրանցից հետո կարող ենք նայել Յուպիտերը, ոնց որ 4-ը լինի, համել 4-րդ օրն էր, չէ, երկրորդ 4-րդ 5-7-ի աշխատանքային 4-րդ օրը, դենց կարող եք ասոցացնել 4-ի անման Յուպիտերը, հետո Սատուրնը, շաբաթորը, Նեպտունը, Նեպտուն իրականում օր չունի, որովհետև Նեպտունը Վեներայի վերին աստիճանն է, այսինքն ուրբաթն է էլի սկզբունքորեն, եւ Ուրանը,
Ընդհանրապես ոչ մի ֆորմատի մեջ չի գնում, որովհետև դա ինքն էլ Մերկուրի վերին աստիճանն է, այսինքն չորեք շաբթվա հետ կարելի ասոցացնել, բայց Ուրանը լրիվ ուրիշ մոմենտ է։ Ու Պլուտոնը ամենա տրանսֆորմացիոն ու ծանր մոլորակը, որը Մարսի գագաթնակետն է, այսինքն Պլուտոնը նույնպես երեք շաբթին է։ Այսինքն ինձ թվում է, չգիտեիք այս մասին, որ շաբաթվա օրերը մոլորակներից են գալիս, ֆրանսերենում պահպանվել են, լնդի, մեղք խդի, ժդի, անգլերենում մենակ Saturday, ամենաամուր մոլորակներն են պահպանվել, Սատուրնը, արևը և լուսինը, ու մի քիչ էլ կարող եք ուսումնասիրել էտիմոլոգիան, որտեղից են եկել, ու հայերենի հետ կապված ես չգիտեմ որտեղից են հայերենում եկել երկու շաբթի, երևի տենց առաջին օրը ինչ են կիրակի ասում, չգիտեմ, եթե գիտեք ասեք ես էլ իմանամ, կամ ուրբաթ ինչի են ուրբաթ ասում, շաբաթը ենթադրում եմ հրեաներից են վերցրել շաբաթը, բայց չգիտեմ, եթե գիտեք ինչի են հայերենում այդքան փոխվել անվանումները օրերի, ասեք ես էլ իմանամ։